Արի, արի։ Հաչալու ժամանակ չի, մնացեք։ Արի։ Որ ցուկանցի։ Կերակրեմ, տեղումներ ա լինելու էլի։ Տեսեք, Ավրորան խելոք սպասում ա, ձեր նման չի։ Արի։ Դու էլ անցի։ Եկեք, եկեք։ Սա ավելի այնպես ոտքերիս վրա բարձրացավ, որ վնասեց էլ։ Եկեք։ Մի խոսքով ջուրը կա, կերը կա, եկեք կերեք, որձուկը այնտեղ արդեն ձայնը աշխարհապատ է վազը, քանի ոչ մի ինչ տեղի չի ունեցել։ Որձուկ, ես քո հետ ոնց վարվեմ, է։ Գլուխդ առնում ես, հաչալով գնում, որ ինչ։ Հեն։ Արի, հա, արի։ Եկեք, գնացինք։ Գնացինք։ Անցեք։ Մամատ ուր մնաց։ Ցուրտ քամի է, շուտով տեղումներ ա լինելու։ Չգիտեմ, ձյան թե անձրևի տեսքով, այնպես որ կերեք ու մնացեք էստեղ։ Այ, որձուկ, որձուկ։ Արկած են ուտում մայր ու աղջիկ, որձուկը կանգնած։ Այսօր որոշեցի այս կողմով գալ, որպեսզի Նիհարիկին էլ կերակրեմ, քանի որ գիտեմ միշտ այս կողմով ա լինում։ Չնայած այսպես երկարում ա ճանապարհս, բայց ամեն դեպքում, ինքը մենակ չի, այն կենտրոնից մեծ չափերով սպիտակ շունը հետն է։ Արի, լավ։ Նիհարս, արի։ Էս եկել ա քո հետ, հա, էստեղներն ա լինում։ Արի, լավ, հիմա երկուսին էլ տամ։ Միջայլոց այս շունը, երբ 8 սուպերմարկետի մոտ անգամ քնած ա, ես ուզում եմ աննկատ անցնեմ, մի անգամից արթնանում ա ու թաթով ինձ անում, իբրև իջ, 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 իբրև կերտուր։ Հիմա հասկանում եք, չէ՞, որ ես առանց կերի դուրս գալ չեմ կարող։ Կերեք։ Կերեք, ես գնամ։ Դու էլ հասար էստեղ։ Լավ, հիմա, հիմա։ Այս շունն էլ ա, որձ ա, բայց վախկոտ ա։ Էս երկուսը ոչ, դուք յուրաքանչյուրդ կերեք։ Ինքը մինչև մեր շենքի ու կողքի շենքի կողքերն ա լինում հիմնականում։ Շատ վախկոտ ու միշտ սոված ուտում ա։ Կեր։ Սամ ջան, ո՞նց ես։ Արջը եկավ Սամին, ես Սամ ջան լցրել եմ էստեղ, խելոք ուտեք։ Կռիվ չեք անում, լավ։ Տխուր պատկերը շարունակվում է։ Կախ ոտքովը, ձագերի հետ, որձերով։ Ձագերը գալիս են, որ կերոտ։ Լրիվ որձեր են։ Իմ սևուկն ու էս մյուսն էլ են։ Տես, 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 արջուկ, հանգիստ թող էդ խեղճին, մեղք ա։ Կեսը սոված են, կեսը այլ նպատակով են շրջափա, արջուկ, մեղք ա, հանգիստ թող էդ խեղճին, մեղք ա։ Չնայած կենդանական բնազդ ա, ինչ եմ ասում, տեսեք ինչպես են ինձ շրջափակել։ Լավ, արջուկ, վերջ, թող հանգիստ էդ խեղճին։ Ողջ կերը լցրեցի էսպես, որ ուտեն։ Ես գնամ ավտոտնակ, վախկոտիկս գնում եմ ավտոտնակ վերցնեմ, նոր գամ, էս ինչ ա կատարվում, չգիտեմ արդեն։ Սիրուն ջան, դու գնա քո տեղը, ես հեսա վերցնեմ, կգամ, կերդ բոլորը տվեցի, ամբողջը տվեցի իրենց, դու կարող ես գալ, թե չէ Սիրունիկի հետ այնտեղ կռիվ կլինի, դու գնա քո տեղը։ Ով չգիտեմ։ Տխուր պատկեր։ Ինձ համար շատ տխուր պատկեր։ Հանգիստ, մոտս էր կեր չկա, եկեք։ Եկեք գնացինք։ Ար, եկեք։ Մոտս կեր չկա էլ։ Գնանք, որպեսզի տամ, հանգիստ մի հատ չկա կեր։ Եկեք, անհամբերներս։ Հանգիստ, հանգիստ։ Դու գնա քո մոտ, ես կգամ։ Եկեք։ Մի քանի տեղ լցրել եմ։ Խելոք, Սիրուն, թող։ Չի թողնի Սիրունը, դու գնա։ Դու քո տարած գնա, հիմա գալիս եմ։ Սիրուն, արի դու քոնը կեր։ Ինքն արդեն գործի անցել։ Ասում է, էգի հետևից պտտվել է, լուծ կարևոր է, նաև ուտելը։ Ու պուշս հենա քոնը լցրել եմ, գնա կեր։ Խիզախեց վախկոտս ամեն դեպքում։ Ահա, երկուսով են եկել։ Ու այստեղ։ Խելոք, խելոք։ Կռիվ չանեիք ու հաչոցներ չբերեիք ինձ վրա, չէր լինի։ Ասացի գնացեք ձեր կողմը։ Դու էլ եկար, հա ինչ, մեջքիս ինչ ես բարձրանում։ Ամեն ինչ արել էի։ Գնացեք դուք ձեր կողմը։ Մնացել էր կռիվ կբաժանեի։ Այս շունը իրականում ուզում է պատերազմ լինի կողքը, ինքը իրա կերն ուտելուն է։ Խելոք, կռիվ չեք անում։ Դուք էստեղ կերեք, խելոք, ես էլ գնամ եմ մյուսներին։ Վախկոտս, էս թող իրենց դու արի, արի վախկոտ։ Վախկոտիկ, արի գնում ենք ձեր մոտ։ Սիրունիկ, աշտո բաներն դուք չէ, դուք գնացեք ձեր մոտ։ Ի։ Մի հատ իջի հլը։ Գնա վախկոտ, գնա քո տեղը, գալիս եմ։ Բոլորը խառնեն, ցուրտ օր ա, բոլորը ուտել են ուզում, համ ուտել են ուզում, համ խառնեն։ Դու ինչ ես հետևիցս գալի։ Եկար, հիմա քեզ էլ կերակրեմ։ Ես ուղղակի սպառվել եմ արդեն։ Բոլոր առումներով։ Արի։ Արի։ Կեր վախկոտս։ Ինձ մնում է միայն փախչել։ Որտեւ բոլոր առումներով սպառվել եմ, ինչպես ասում են, ես էլ եմ մարդ։ Իսկ էս բոլոր հայացքները ինձ են նայում։ Ոչ մի առումով էլ ոչ ուժ ա մնացել, ոչ հնարավորություն։ Կերեք տեսնեմ այն սպիտակը որտեղ մնաց։ Արի, արի, սպիտակ, արի։ Արի, արի։ Էլի վիճակի չեմ, էլ ուժ չի մնացել։ Հելո, կերեք վերջ։ Ձեր որձերը խիստ զբաղված են։ Արջուկը, սևուկը, մյուս վախկոտ որձը շատ զբաղված են, հեքերն են միայն։ Կերեք, հետո կսովածանան, կգան ամեն դեպքում, չնայած գնալուց նույն ճանապարհին նույն խմբին տեսնելու եմ։ Երբ տեսնում եմ, իսկապես լացս գալիս է այդ վիճակով։ Շատերը կասեն, դե կենդանական բնազդ ա, ինչի ես լացում, չէ։ Պատկերացնել հետոն ինչ ա լինելու, հավատացեք, իսկապես լացելու է։ Պտտվեցի, եկա, նրանք դեռ էստեղ են։ Վայ, խեղճուկները, սև ու գնա, այնտեղ լցրել եմ կեր, ինչ ես եկել տան պահում։ Գնա, դմբո։ Դու էլ գնա։ Լավ կանեք, ձեր արջուկին էլ վերցնեք, գնաք։ Ինչ, գնացեք այնտեղ կեր եմ լցրել, կերեք։ Ինչ արջուկ, սոված ա։ Մեղք ա։ Տեսարանը տխուր։ Դու էլ ստերջացված ես, կաս, ինչ ես եկել, վայ կարճել, արի կարճել։ Սպասի, կեր կարճել։ Դուք մի հատ անցեք բոլորովդ, հետ, հետ, ոչ մեկդ կարճելին չեք նեղացնում, կարճել էստեղ եմ, կեր հանգիստ։ Հա, հա, դու այդտեղ կեր։ Ոչ մեկը չեք գալիս։ Կարճել կեր, ես կպահեմ, իրենք չեն գա, դու կուտես։ Հանգիստ կեր, ես էստեղ պահում եմ, ոչ ոք չի գա քեզ նեղացնի։ Հանգիստ կեր, պուպուշս։ Դե գնա, գնա, կեր, հանգիստ կեր, որ մեր շենք էլ չգաս, կարճել ջան։ Դուք կերած եք, գնացեք ու կարճելին չմոտենաք։ Համ այս կողմից եմ պահում, համ այն կողմից, որ կարճելն ուտի։ Գնա ձեր տեղը կեր, կեր եմ թողել այնտեղ։ Հանգիստ, կռվի ժամանակ չի, թողեք կարճելս ուտի, գնա, կեր կարճել։ Հա, դուք էստեղ եք ուտում։ Ասեք, տեսարանն ինչքան տխուր է։ Շատ տխուր է։ Ինձ համար տխուր է։